Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը իրականացնելու է որոշակի միջամտություններ, այսինքն իրենց այդ պայմանների հետ կապված որոշակի ուրեմն լուծումների քննարկումը այժմ կառավարությունում արդեն ավելի մանրամասն ուղղակի չեմ կարող նշել, որովհետեւ իմ համակարգում չի շատ մանրամասն ուղղակի չի։ Ծումը մոտ որ ժամանակներից է կարող։ Այսինքն ինչ կերպ։ Ես հստակ իմ չեմ կարող ասել, կատեգորիզացիա կրկնում եմ, ուժի համակարգում ոլորտը չի, որ ամուր չեմ եղել ուժների մեջ, բայց ուժների մեջ եմ եղել։ Արդյոք շատ է սովորությունը փոխում մասնակցել։